Չակայ։ Կյա։ Նենց հարսանիք անենք, որ սա Հայաստանը թնդա։ Ապրես կնիկ ջան, Արա ինչ հարսանիք, արա։ Ես ինչ են խոսում սրանք, էդ ում եք ուզում տեն շախով շուխով պսակի։ Ինչ հալի արա, ընչեք տենց հնդկական սերիալների պես վրես նայում։ Մենք հարց տվինք ու այդ հարցը ակնկալում է պատասխան։ Դե չէ սաղիցը դերթով կստանամ, արա։ Ինչ հարց, ախպեր ջան, բա երգ է։ Դե հարց տվինք, էդ ինչ հարցնիք է, էդ ում եք ուզում տեն շախով շուխով պսակի։ Ոնց թե ում, պարզ չի, մեր… Բաբամ, գուրում սա խոբ հիշասներ, ուրիշ մարդ մեծ պապի տանով երդում ես ուտում։ Դասի չորովակի։ Այսօր իմ ու մեծ պապի հանդիպման ու 47 տարի տոստը։ Դա, ուզում եմ բանեմ բանում ես, տաշ։ Դու ինչ ոգևորվեցիր վերել դիտերը, լսպասի տենանք ստեղ ինչ ական տարվող։ Հասկանաս, խնդրում եմ մի հատ մարդավարի իմ ձեր պլանների մասին բացատրի, այս տղայի ասածներից ոչ մի բան չհասկացա։ Մորքուր ջան, սկի քաղաքմասում քնիշները մեզնից բան չեն հասկնում, ուր մնաս դու հասկնաս։ Այլի է։ Ռոժ ջան, հեսա մենք այս ամեն ինչ հասկանալի ձևով կբացատրենք։ Իրոք, Քեր ջան, որ Ռոզից վերջացնես, ինձ էլ կբացատրես ցավը տանեմ։ Դու այդ դուրակ։ Հենա որ Ռոզից բացատրեմ, դու էլ կլսես, դու էլ կհասկանաս էլի։ Ապե, բա հաշ չենք ուտելու։ Ասենք երբ որ կդանք կուտենք, էլի ստրվի տեղը մայ։ Պեչերի գեր այդ դուրակ։ Ռոժ ջան, в общем, բանանը սենց է ցավը տանեմ։ Քեզ ձևական գողանում ենք, տանում ենք պատվալում պահում ենք, զանգում ենք այդ ժիրոյին ու փրկագին ենք պահանջում։ Ու բնականաբար այդ գյադեն փողը չի մուծելու։ Ու մենք տենց իմանալու ենք, որ այդ նագրին քեզ չի սիրում։ Հասկանաս ջան, իսկ եթե հանկարծ վճարի, այդ դեպքում ինչ կասես։ Մենք 100%-ով վստահ ենք, որ չի մուծվելու։ 100% ապե։ Այ Քեր ջան, ես մեռնեմ քո այն խելքին։ Քերիս է, խելք ունի, աշխարհը չունի, ես մեռնեմ քո այն դտում գլխին։ Ոպարալը, էդ իմ գաղափարն է։ Արա այ ախպեր ջան, 1000 անգամ զգուշացրեցի, ականջիս տակ մի գոր արա, հոգնեցի այդ ձենից հետ արա, հո դու չուկոտկայում ժավելի սպիրտի վաճառող չես արա, կամաց գոր արա, իա։ Խարև ջան, պրոստը մենք չենք սիրում, էլի որ մեր հեղինակային իրավունքները խիստ խախտվում է, ասա ճպել։ Հա, ճիշտ ասում, իդեան ճպեինն է, բայց հիմա էդի չի կարևորը, Ռոժ ջան, կարևորը այն է, որ դու համաձայնվես ինքնագողացվես, որ մենք այդ ժիրոյին ծագենք։ Լավ, տակ, ուրեմն այսպես, ձեր պլանը ինձ դուր է գալիս, համաձայն եմ, բայց ես պետք է մտածեմ, այն էլ առանձին, սառնարանը բացեք, լիքը բաներ կա ուտելու, դուք կերեք, ես գնամ մտածեմ, երբ պատրաստ լինեմ, ձեզ կտեղեկացնեմ։ Ապե հիմա հաց ենք ուտելու։ Արա, ճպել, արա, ականջ, արա, թող, արա։ Կամաց կոշկեգս հանեցիր, այ ախպեր արա։
Լավ է սենյակ ունես։ Շնորհակալ, տառս ձեզ։ Դու ես սենյակում պինգվին, վագր, կապիկ պահում ես արբի։ Պինգվին վագր կապիկ հեն եմ պահում ստեղ։ Բա պիտի պահես, բա ինչ պետք է անես, բայց ի ցիրկ ես սարքի, արա։ Փայլակ դու իմանում ես այդ Դավոնովա։ Չէ։ Միլիի աղբերն է։ Հետո ինչ։ Հետո այն, որ Դավիթը չի իմանում, որ Միլին հարսանիքի ժամանակ թողել գնացել է, մտածում է մենք հələ ամուսիններ ենք։ Բա ինչի իրան ճիշտը չեք ասում։ Դե ոնց կարելի է դրան ճիշտը բան ասել, դա Մարտակեր Գազանա իր կյանքի մեծ մասը բանդերում է անցկացրել։ Լավ։ Հիմա ամեն ինչ պարզ է, արբի աղբար։ Բավական ջան, քո համար էլ է պարզ, չէ։ Դե որ ամեն ինչ պարզ է, Փայլակ ջան, խնդրում եմ, այդ Դավիթին ոչ մի բան չասեք, ատուց է կախված իմ թանկագին կյանքը։ Բաբա լավ պարակ։ Այ լուխս բրանը։ Լավ է, ված չէ։ Ասում ես այդ անդուրները եկել էին քո մեծ պապիտ արսնիկին, էլի, հա։ Բաբան պապիշ է, մեծ պապի, յանի մարդուս։ Հա, բայց քո մարդը շուտ բանից չեր մեռը։ Այն պատի վրա որ խփած այն անդուր ռոժովը, չի։ Հա, մամի ջան, կապ չունի որ մեռել է։ Արբին ուզում էր, որ իմ ու մեծ պապի չուգունի հարսանիքը նշենք, հենց այդքան։ Արա լավ դե խոխպա բաներ եք ասում, ինչ ասես լսել էինք, չուգունի հարսնիկ չենք լսել։ Չէ, լսի կլսես։ Արի գնանք մեծ չայ խմենք, զրույց տանք, արի։ Լավ էլի մեծ մորքուն, լավ էլի ասկացան։ Արբի ջան, մի համոզի, դա լինելու բան չի։ Մենք չենք կարող խափենք այդ Դավիթին։ Ես նրան ողջ ճշմարտությունը պետք է ասեմ։ Փայլակ, աշխարհը իմանում է, որ սուտը քեզանից է դուրս եկել։ Հա, այդ կա, ես դրան դեմ չեմ, բայց դա առաջ էր։ Հիմա ես հավատացյալ մարդ եմ, Արբի ջան։ Չեմ ուզում մեղք վերցնեմ հոգուս։ Մեր Տեր Աստված զնվաստիս։ Փառքի շատ Աստված, փառքի շատ։ Փայլակ, եթե մեզ սուտ խոսած, զդաժող չես գնա։ Լսի չես ամաչում, մեզ մղում ես մեղք գործելու։ Դու չգիտես, որ սուտ խոսալն էլ է մեղք։ Չնայած քո նման հարուստները, որ սուտ չխոսայի, չեն հարստանա։ Դո բավական ջան, սա այնքան մարդու է խափեկցե, որ այդքան գումար է կուտակել։ Ահա։ Ես իմ հարստությունը ժառանգություն եմ ստացել, ոչ մեկին ոչ խափել եմ, ոչ քացել եմ։ Արբի, դա մեզ բացարձակապես չի հետաքրքրում։ Ախր Փայլակ ջան, այդ անիրավը պատվին մեռած է։ Եթե իմացավ ինձի կսպանի, էդ եք ուզում։ Լավ, մի նվնվայ մարդ, ես մի քիչ տղամարդավարի պահի։ Ախր Արբի ջան, դու մեզ էլ պետք է հասկանաս։ Մենք մեր անցյալը ջնջել ենք ու մաքուր կյանքով ապրող մարդիկ ենք։ Ու ինչի մենք պետք է այդ մարդուն սուտ ասենք։ Դե հանուն հարազատության։ Աստծո առաջ, հարազատ ու ոչ հարազատ չկա։ Մեղակ ես, Տեր Աստված։ Մեղա։ Ահա, լսեցիր ինչ ասում Արբի ջան։ Հիմա դուք ուզում եք ասել, որ Աստված ուզում է, որ Դավիթը ինձի սպանի։ Հե, Աստված չի ուզում, որ Դավիթը քեզ սպանի, որտեղ Աստված բարեգութ է, Արբի ջան։ Բայց ասենք մեր սուտ խոսալը կարող է Աստվածների, եթե մենք մի քիչ կոմպենսացիա ստանանք դրա դիմաց։ Ու ասենք մի $10,000 չափ Արբի ջան։ Ինչքան։ Այմար դուք չեք ամաչում, մեկ Աստծուց եք խոսում, մեկ փողից։ Ինչի՞։ Աստված ասել է փողը վատ բան է, մեղակ ես Տեր Աստված։ Ես դες բան չեմ լսի ախպեր ջան, մեղակ ես Տեր Աստված։ Եթե անգամ ես ուզենամ էլ, ձեզի մեկ կոպեկ չեմ կարող տալ, որովհետև իմ ամեն… Գիտենք, որ փողը այդ գործի մեջ է, այդ գիտենք։ Գնա հանի բեր, վաղը քեզ մինչև այս ժամը ժամանակ։ Եթե այդ փողերը չբերեցիր, այդ փողոցային լագոդին գնալու եմ ամեն ինչ ասեմ Արբի։ Այո, ու այս մեր վերջին խոսքն է, հասկացար։ Հասկացար։ Գնացինք։ Ժողովուրդ։ Ժողովուրդ։ Ոնց որ տունը մարդ չկա բաբա։
Այ քեզի բան, բաբա։ Ալալա մարմե։ Ինչ որ ես ասե ջիգերտը։ Ասեն տունից գնում են, քեզ էլ ոչի բան չեն ասում։ Հա։ Լիրիթս էլ է անհասանելի։ Երևի ինչ-որ միտեղ կարդացել է, որ հեռախոսը բաբա շատ վնաս է երեխայի համար։ Ու երևի գցել է աղբամանը։ Մի հատ զանգ խփեմ Սարգսին։ Ահ, Սարգսն էլ է անհասանելի։ Երևի շավարտին բաբա ինքան է խաղ խաղացի, իմանում ես հեռախոսի բաթերին նստել է։ Զանգեմ Մանեիս։ Մանես միշտ հասանելի է։ Հասանելի է։ Անհասանելի է, ջիգերտ։ Արդեն անհանգստացան, բաբա։ Մի բան պատահած չլինի։ Ահ, փառք Աստծո։ Եկան, բաբա։ Ընտանիքս փառք Աստծո, ջիգերտ։ Իվեջիկ։ Բարև ձեզի, դուք ով եք։ Մաշուլը ուղղակի առանց արչի։ Միգուցե ասես համեցեք, զգացեք ձեզ ինչպես ձեր տանը։ Իհարկե դրան էլ կհասնենք, բայց ուզում եմ անեմ դուք ով եք, բաբա, ու ինչ եք ուզում ինձանից, հա։ Դուք դոկտոր Նարբետ չեք։ Ես եմ որ կամ։ Նստենք կասեմ։ Ահ, իսկապես նստեք։ Լսում եմ։ Ես շատ հարուստ պապայի աղջիկ եմ։ Հա, հասկացա, ու հետո։ Պապայի շատ հարուստ աղջիկը որոշել է գինեկոլոգիական մեծ կլինիկա բացի, ու ձեզ առաջարկում է լինել այդ կլինիկայի գլխավոր բժիշկը։ Լուրջ եք ասում։ Այո, ու ես ուզում եմ, որ դուք ինձ հիմա պատասխանեք։ Մաշուլ, իհարկե շատ գրավիչ բաբա առաջարկ եք անում, բայց սենց մի անգամից ես ինձ պետք է մի քիչ բաբա մտածել։ Ինձ ոչ ոք չի մերժում, նույնիսկ Ամերիկայի դեսպանատան ինձ չեն մերժել, այնպես որ մի բան բերեք խմենք, նշենք մեր ծանոթությունը։ Խմենք, իհարկե, հենց հիմա բերեմ, Մաշուլ։ Մի հատ հանգստացի այդ կենգուրու, ինչ ես թրվռում սենյակի մեջ։ Ոտս ցավում է ճոպել ջան։ Մերեն շենքի օրթոպեդ Վալերի Մոժոժովիչի ասած, այդ ինչի ոտի վրա երկնել տղա ջան։ Էդ ինչ իմացար, որ ավտապ ջան։ Բայց մի րոպե լուրջ ես ասում, ալա մի ոտի վրա երկնել։ Ախպեր։ Բա գիշերը էլա ծխում էի լուսամուտի մոտ։ Եկել աշկս կպավ։ Ես ինձ ալարեցի էլի ոնց որ դնեմ դիվանին, տենց աշկս կպավ քնա էլի։ Ձիա ինչա տնաշին արա։ Լսի, բայց ու լրիվ յադես օրս արեմ։ Ախպեր, լավա ցիրկը չի աշխատում։ Եթե աշխատեր չէ, ես որպես կլոուն հաստատ կվեգալ էին։ Արա ինչ ես ասում ես կլոուն արա։ Հիմա եկա խտիկ կտամարա կմեռնես։ Լավ արա կդրից երդ։ Ռոզնիկ կմնացի ես իմ ինչեր են գանում հետդ։ Քեզ մի քիչ ծանր պահի։ Իմ ծանդր անցյալը չի թողում էլի, որ ես ինձ ծանդր պահեմ ախ։ Քո ծանդր անցյալը մաքսիմում ֆայլը բազարում աշխատած օրերը դա եղել։ Արա բայց մեռնեմ ձեզ, դու գիտեք ես ֆայլա բազարումից ճշտի բազարներ եմ արել։ Չէ, չգիտենք, չենք էլ ուզում իմանանք ախպեր ջան։ Բայց խի որ ախպեր։ Այդենց։ Քերի ջան, ես էլ քերակին ես, հեսա։ Արի առաջ տենա։ Տենում ենք ավտո։ Քյոր չենք։ Արա, հələ մի հատ վերգած, որ մեր հարգարժան կնիկը նստի իր տեղը։ Խի ախպեր, դիվանի տեղ չկա, թե կարող է չտեղավորվի։ Արա ներող էլի մեռնեմ ձեզ։ Վատ հումոր ստացվեց, ախպեր, ներող կլնեք։ Ճիշտ ասած, չեմ էլ հիշում, թե վերջին անգամ բաբա երբ էի սենց ռելաքս եղել ջիգերտուտ։ Իսկ ես ամեն օր եմ ռելաքս լինում։
Ես ակտիվ ռելաքսի սիրահար եմ, դե դու ինձ հասկացար։ Չէ, չհասկացամ։ Որ մեր կլինիկան բացենք, ամեն կիրակի թույն փարթի են կազմակերպելու։ Շատ ճիշտ եք անելու, բաբա, ասեմ հեր, որովհետև ծանր շաբաթից հետո պետք է մեկ քիչ հանգստանալ, բա ոնց։ Ասում եմ մի հատ տանգո չպարենք։ Ինչ անենք։ Ասում եմ մի հատ տանգո չպարենք։ Պարենք։ Ջոջ ջան, ես 6 ամսական եմ ծնվել էլի, շատ անհամբեր եմ էլի։ Վերջին ինչ որոշեցիր է։ Տղա ջան, անունդ ինչ է։ Չեմ ուզում քեզ մականունով դիմել։ Ջոջ ջան, Բարդուղիմիոս։ Մեր ռազմալչիկ Անդոյի ասած Մեր մի հատ անունիդ ռազմալը բռնեմ։ Ստավեն անուն են դրել վրեդ արա։ Բայց աղբերս անունի վրով խի հումոր են անում, ծիծաղում են սենց, հա։ Հանգստացեք։ Դու շատ ճիշտ ես, բայց կներես ես քեզ պիտի չպե ասեմ։ Մորքուր մեռնեմ են քո կյանքին, դու պրոբլեմ չունես։ Լավ, մի խոսքով չերկարացնեմ։ Ես համաձայն եմ ձեր պլանի հետ։ Կարող եք ինձ գողանալ, տանել եւ փրկագին պահանջել ժիրայրից, բայց պետք է լավ մտածել, գցել, քաշել, որովհետեւ այդ ժիրայրը շատ խորամանկ է։ Վայ ես քո դուխով ջանին մեռնեմ, մզծնող ջան։ Բանյատներով կնիկ ես երևում, Մորքուր ջան։ Ոնց որ ասում է, մեր ջրերը մի կռանթով է գնում, էլի։ Պլանի մասին մտածեք, պլանի։ Մեր օգտեմյանցի քոլիկի ասած, պլանի մասին բաբշե կարելի է չմտածել, այդ թողիկի վրա։ Որ մենք քո ասած պլանով առաջ գնանք, մենք ռոզին չենք գողանալ, մենք ինքներս մեզ կգողանանք։ Դրա համար մենք առաջարկում ենք այս պլանը բարլուսախառը մի հատ քննարկել։ Հիմա ես պետք է գնամ տուն, որտև գործեր ունեմ։ Ռոզ ջան, հոդեմ չես, որ ես առաքյալը մնաստ է։ Առաքյալը դու ես։ Այդ տղա ինչ ես հիստերիկավարից դուրս տալիս։ Այս մարդը քյալ եփ ասես քեզ։ Մորքուր ջան չլսան ասեց առաքյալ։ Հարսանիկիս անտաղան ռեժիսորի ասած, դու լրիվ կադր ես ճպե ջան։ Լավ, в общем, բարի գիշեր ձեզ։ Ավտո, արի ինձ ճամփ։ Եղավ կերտ։ В общем, լսի, աչկետ, այդ գյադը ուրա կպահես, էդի մանգուց գողնալու այդ սեր ունի։ Կերջան, մեր են մի աչկանի աչկի բժիշկ Լեոնիդ Տաճատովիչի ասած, տոնենց աչկով տամ, տեղում սատկի։ Այդ դուրագաֆորիզմը իմ ասածի հետ վաբշե կապ չուներ, բայց ես կարծում եմ, որ իմ ասածի միտքը դու ըմբռնեցիր։ Դու Կերջան, դու կարաս արխեին գնաս, Ռոզը հուսալի ձեռքերումը։ Բայց կարծեմ ես քեզ ՃԲ-ի մասին էի ասում, ոչ թե Ռոզի։ Այ մերն եմ կյանքիդ, ես էլ Ռոզի մասին եմ ասում, աչքիս տակ ՃՊ-ին ունենալով, էլի։ Հա, բար, в общем, բարի գիշեր։ Բարի գիշեր, Կերջան։ Այ Կերջան։ Հե ինչ ես կարծում բալես, պապային դուր կգա մեր անակնկալը։ Դե պիտի որ մամ ջան, այսքան շոր դու եփ էիր պապային առել որ։ Լավ հերիք այդքան խոսաս առաջին գին։
Նարբե։ Էս ինչ որ դու մտածում ես ջիգար ուտեմ։ Էս ինչ որ դու մտածում ես ջիգար ուտեմ։ Բա ինչա որ իմ մտածածը չի, Նարբե ջան։ Բա ինչա որ իմ մտածածը չի։ Այ սրիկա։ Ընդամենը մի բար սխալվեցի, բայց մամ ջան, դու մի հոզվի։ Դու դեռ մեզ պետք ես։ Դուք էլ ինձ եք պետք բալես։ Բայց այս դավաճանը, հայ այս դավաճան էլ մեզ պետք չի։ Դուրս գնա ստեղից։ Մի հատ դուրս գնացեք ստեղից այդ փչացածներ։ Մի հատ նորմալ խոսա, հա? Դու գիտես ես ով եմ։ Ոչ չգիտեմ աղջի։ Տղես տեղ չլներ իմա կասեի թե դու ով ես։ Դուրս գնա, ռատդ քաշի իմ տնից։ Զելա վերաբերվում, արագ։ Բաբա թող կոշիկս հագնեմ գոնե, վայ։ Դու գնաս բալկոնից կգցեմ, պապ ջան։ Լիպո խնդրում եմ, էլի զանգի սերոփիկին ասա թող այդ երեխուն տուն տանի, ինձ չի լսում։ Կարջան, մի անհանգստացի, սերոփիկը գիտի ինչ է անում։ Կարջան, եթե ավտոյի համար ես անհանգստանում, ապա ասեմ, եթե նրան մնար, նա կասեր, հենց վաղն էլ չէին տարեք ձեր տուն։ Հա, բա, մեզ հիմա միայն երրորդն էր պակասում։ Այսինքն, այն երկուսն էլ ես ու Կարան էինք, հա, մամա ջան։ Չէ։ Հա, փաստորեն ես հիմա երկու հարսի տեղ եմ անցնում, հա։ Վատ չի։ Լավ, քեզ էլ բան չասեն, տնաշեն։ Լավ։ Խնդրում եմ բոլորիդ ուշադրությունը իմ կողմը գրավել։ Պապ, մենակ չասես, որ այս ժամի որոշել ես տանը միտինգ անես։ Դեռ չէ տղա ջան, բայց քարոզարշավի ժամանակ անպայման։ Դե ասա լսում ենք։ Ուրեմն այսպես սիրելիներս, ինչ տապ հովանավոր է հարկավոր։ Առանց հովանավորի ես շանս չունեմ ընտրապայքարը կազմակերպելու։ Եվ ընտրակաշառք բաժանելու։ Ոչ, միայն հովանավորելու։ Պապ ջան, լես, եթե դժվարանում ես մեծ հարուստ հովանավոր գտնես, ասենք ոնց որ մեր Արբիքերինը, ես կառաջարկեմ օրինակ գտնես ոչ այնքան հարուստ, մի քանի հովանավոր։ Հետաքրքիր է։ Հետո։ Դե ես կառաջարկեմ, որ ոչ հարուստ հովանավորներից մեկը լինի իմ մամաս։ Զիտա, լուրջ ես ասում։ Հա, բայց ինչ կա դրա մեջ։ Լս աղջիկ ջան, ես թույլ չեմ տա, որ Գարսևանը նույնիսկ մի դրամ վերցնի քոմորից իր քարոզարշավի համար, որովհետև հետո ամբողջ հանրապետությունով մեկ մայրդ կգոռա, որ ինքն է ամուսնուս դեպուտատ սարքել։ Քո դարդն էլ հիմա է, տա է կնիկ։ Հա, մենակ է տա Զիտա։ Ու հանկարծ չլինեմ չիմանամ համաձայնես Գարսևան։ Ուխ, այսօր ռեկորդ եմ սահմանել։ Չլինի մազերով գնաց քեզ քաշել։ Չէ, այ գիր, 3 ժամում 130 հատ նկար եմ գցել Face։ Даже бой, девочки, նայում եմ ձեզ գեղեցիկ, բարետես, вообще իդեալական ֆիգուրայով, բայց ինչի աստված, ձեզ 2 գրամ ուղեղ չի տվել զարմանում եմ։ Ինչի որ սենսեյ։ Լավ ինքը հասկանալի է, բլոնդինկա է, բա ես։ Չերել երազի բլոնդինկա լինեիր։ Այս տաղանդը Աստված ամեն մեկին չի տալիս։ Ладно, деточки, ես ձեզ կանչել եմ, որպեսզի ձեր աչքերը բաց անեմ։ Յա, լուրջ։ Սկզբում մեզ քո ստուդիայում լավ տանջեցիր, հետո կինո, թատրոն, հիմա էլ սրճարան։ Կարող է երեկո անել մեզ լևի տանես, որ աչուկներներս լավ բացվի։ Իմ աչքերը բացել պետք չի, լայն բացա։ Աղջիկներ, դուք ոչ սիրտ ունեք, ոչ հոգի, իսկ Ալբին և սիրտ ունի, և հոգի, և շատ զգացմունքային մարդ է։ Ես ուզում եմ ձեր մեջ կուլտուրը ներարկեմ, որպեսզի փոխվի ձեր աշխարհայացքը։ Այսինքն, թողնենք գնանք ուրիշ աշխարհում ապրենք, հա։
Zatknis։ Սենսեյ ջան, եթե դժվար չի միտքդ պարզ ասա, հասկանամ։ Ну կուշադիր դուրычկի լսում եք ինձ, ճիշտ է, Արբին զգացմունքների առումով մի քիչ միամիտ է, բայց շատ լավ ու ազնիվ մարդ է, գուցե հին է մի քիչ, բայց ես թույլ չեմ տա, որպես սզի դուք խաղաք նրա զգացմունքների հետ, օքեյ։ Ինչի Արբիի զգացմունքները բարբիծիկնիկ են, որ խաղանք։ Դուք, այ դուք, կարող եք իրար հետ վարվել, ինչպես որ ուզում եք, բայց կրկնում եմ, ես թույլ չեմ տա, որպեսզի խաղաք Արբիի զգացմունքների հետ, հակառակ դեպքում դուք գործ կունենաք ինձ հետ։ Ստեղ են էլի ասում, լավություն անողի գլուխը ծակա, մարդ ուզենա օգնի, հələ մի հատ դրանից բացի անուն կպցենեն։ Քոմորոքնությունը, Զիտա ջան, մեզ ձրիել պետք չի։ Մի րոպե անթարամ, միգուցե թողնես ես պատասխանեմ ինձ արված առաջարկին։ Էդ կարող է մարդ համաձայնես, հա? Հանկարծ նման սխալ բան չանես։ Վայ Աստված ջան։ Լավ, Զիտա, հանգստացի է։ Ես հանգիստ եմ, Լիպոտ ջան։ Կարամ ես էլ մի բան ասեմ։ Չէ, քո մամայի փողն էլ մեզ պետք չընկարին է։ Բայց ես չի ուզում ասել։ Մամ ջան, ինչ է քո հետ կատարվում։ Ոչ մի բան, ինչ ուզում եք արեք։ Ասա Կարինե ջան, ասա։ Ես առաջարկում եմ Facebook-ում հայտարարություն տանք ու դրամահավաք կազմակերպենք։ Հիմա բոլորն էլ այդպես են անում։ Լավ էլի Կար ջան, ինչ ես ասում։ Լավա չասեցիր։ Տակն է գրենք, նկարը մեծացրեք, անպայման եւ լայքեք։ Հա, գրենք, որ պապան մասնակցում է պատգամավորական մրցույթին, եթե չլայքեք, չի հաղթի։ Ձեր մարդասողի, մի հատ հանգստացեք ու լրջացեք։ Վերջի մեզ քաղաքականության մասին է այստեղ խոսքը գնում։ Մի րոպե։ Էսով է։ Ալո։ Ալբի։ Հա, Ալբի, կարող ես փոշմանելս, երբ ուզում ես հովանավորել իմ կուսակցությունը։ Ոչ։ Ապա ինչու ես զանգել։ Պարզ է։ Ասում եմ պարզ է, մի լացիր, հասկացա, հանգստացիր, գալիս ենք։ Ձեր քերին վերջնականապես խելքը թրցրել է։ Անթարամ, որտեղ ես, պատրաստվեք եղբորը տուն ենք գնում։ Բա որ ասում էի այ կնիկ ջան, ասում էի չէ իմ պլանները, մտքերը, Ստիվ Ջոբսի մտքերին չեն զիջում, չէիր հավատում։ Բայց ես ինչ ուրախություն է, ճիշտ ժամանակին ճիշտ տեղում հայտնվեցինք ու Արբին շահեցինք լոտոյով։ Բավոս, որ ինձ արդեն թանկանոց դուխիների հոտեր է գալի։ Իմ վրայից էլ նորկայի շուբայի։ Առած մատներս իրար տալու, օդի մեջից $10,000 փող բռնեցինք կնիկ ջան։ Բայց կտա փողը այդ կծիբը։ Ոնց դե չի տա։ Իմացի արդեն ջեբդ է այդ փողը։ Ես կարող է Արբինը փողերը շուտա բերել։ Կարող է եւ Արբինը։ Համի դուրը բացեն կերևա կնիկ ջան։ Բարի գն հոպար ջան։ Բարև ախպեր ջան։ Քեզ հաստատ Արբինը ուղարկել, չէ։ Արբինովա։ Արսենչիկ, դու ես այլոքտի։ Հաբայլամա բաբուլ ջան։ Էսով այ կնիկ։ Ոնց թե ով է, Արսենչիկն է, Չինաստանում միասին վայեվատ ենք արել։ Էս էլ ամուսինս է։ Անունս Արսեն է, բայց ինձ Արսենչիկ են ասում։ Հիմա անունը փայլակա ինձ տենց էլ ասում են։ Առաջացի սիրուն տղա, ոնց էի կարոտել։